Քանը տալու։ Աննա, միջազգային իրավունքից ես խոսում։ Դա մոտավորապես 5 միլիոն դոլար է։ 5 միլիոն դոլար միայն վնաս եք փոխհատուցել։ Ով է պատասխան տալու 112 միլիոն վարկի համար, որ միջազգային բանկից 24 թվականին վերցրել եք։ Առողջապահության ապահովագրություն կազմակերպելու համար եւ այդ փողը Հայաստան չի մտել։ Ուր է այդ փողերը, ով է պատասխան տալու։ Հիմա ներկայացնում են առողջապահության ապահովագրությունը որպես Նիկոլի քաղաքականության մեծագույն հաջողություն։ Նիկոլը չի դա ստիպել են անելու։ Ընդ որում Նիկոլը որպես մելքի ժուլիկ թուրքի հարճ էլի 112 միլիոն դոլար է գողացել այդ գործարքից։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա յուրաքանչյուր աշխատող քաղաքացու վզին դրել է 13,000 դրամ այդ ապահովագրության համար։ Ընդ որում ով է պատասխան տալու, որ առողջապահության նախարարությունից 80 միլիոն դոլար է փոխանցվել Մարիամ Փաշինյանի հաշվին։ Ով է պատասխան տալու։ Հերիք չի թալանեք, թալանեցիք Ղարաբաղը, թալանեցիք եկեղեցին, թալանեցիք ժողովրդին, թալանեցիք պետբյուջեն, թալանեցիք բանակը։ Եվ հետո հաչում եք։ Եվ զավեշտը գիտեք որն է, որ Երբ Սեյան Օհանյանն ասում է մեղավորը դու ես, ոչինչ չունեն ասելու մեղավորը դու ես, ասում է Սեյան Օհանյան քեզ ոչ մեկը լուրջ չի ընդունում։ Լուրջ չեն ընդունում Հայաստանի Հանրապետության գեներալ գնդապետը, Հայաստանի Հանրապետության 5-6 հատ գեներալ գնդապետ կա, որը պաշտպանության նախարարը, ինչպես Փողոցի բոմժերը լուրջ չեն ընդունում գեներալ գնդապետին, ով հաղթանակած գեներալ գնդապետ է։ Փոխարեն ասեմ Նիկոլ Փաշինյանը հանցագործ է։ Կարապետ Ռուբինյանն է ասում այդ թուրքի լամուկը, այդ թուրքի գործակալը։ Հայ ժողովուրդ, դու ունես մեկ փրկություն, այդ փրկությունը այս իշխանությունից օր առաջ ազատվելն է։ Ես վերցրել եմ, ուրեմն Բաքվում քարոզչական ամենաթանկարժեք քարոզչական վահանակները նվիրված են Նիկոլ Փաշինյանին։ Բոլորը կոչ են անում Նիկոլ Փաշինյանին անեն։ Ուրեմն Բաքուն ֆինանսավորել է 150 բլոգերների, ովքեր ամեն օր Նիկոլ Փաշինյանն են քարոզում։ Ալիևը ամեն ինչ կանի, որպեսզի Նիկոլ Փաշինյանը վերընտրվի։ Ամեն ինչ անում է վերընտրվելու համար։ Որովհետև ինքը երբեք խաղաղություն չի տալու հայ ժողովրդին, դա խաղաղություն չի, դա խայտարակություն է։ Տիկին Թոմասյան, դուք հիշում եք 2020 թվականի դեկտեմբերի 3-ին, երբ Նիկոլ Փաշինյանն ասեց, մինչև տարեվերջ մենք կնքելու ենք խաղաղություն, ես ասացի, երբեք թուրքը խաղաղություն չի կնքելու հայի հետ, որովհետև փալասի նման ընկած ենք թուրքի ոտքերի տակ, մեզնից կորզելու է այն ամենը, ինչ կարողացավ, կորզել է ամեն ինչ։ Այսօր ես 15 աղջկա, երիտասարդ ուսանող աղջիկները ասում եմ, գիտեք որ Երևանում պետք է 100,000 թուրք գա ապրի։ Ասում եմ, այդպիսի բան կա, ասում եմ 300,000 թուրք պետք է գա ապրի Հայաստանում։ Ապշած նայում են։ Ոչ ոք չգիտի, շատերը չգիտեն։ Որպեսզի այս ազգը փրկվի, մենք ունենք մեկ ճանապարհ։ Ոչնչացնել Նիկոլ Փաշինյանի քաղաքական գոյությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ազատվել այդ տականքից եւ լծվել Հայաստանի վերազինմանը, վերահզորացմանը։ Ահա մեր խնդիրը։ Այո, ես ասացի Թորոսյանը եկեղեցու քանդման, որ դա մեր գործ չի, նա Ադրբեջանի ներքին գործն է։ Չէ, բայց ինչ աշխատում, օկուպացված մեր Արցախում այսօր արդեն վերջնականապես քանդվում։ Ես ասացի, այդ մասին խոսեցի, որ այդ թալանչի այո, այդ թալանչի, որովհետև այդ երբ Գարդասիլը, որը կորոնայի ժամանակ 800 միլիոն դոլար փոշիացեց օգնություն եւ 115 միլիարդ դրամ հայ ժողովրդից հայ հիվանդ քաղաքացիներից գողացան,
խմբով, կոլեկտիվ խմբով նա հայտարարում է նման բան, ընդ որում կրկնում է Փաշազադեի ասածը, որը Արսեն Թորոսյանի հետ միասին զուգահեռ ասել է, որ օկուպացված տարածքներում եկեղեցիները չունեն պատմական արժեքներ, դա մեր ներքին գործն է։